Շնորհակալություն, բարև ձեզ հարգելի գործընկերներ, հարգելի դատարաններ, իրականում չափազանց կարևոր է նման ձևաչափով քննարկումը, Տիկին Թովմասյանը իսկապես շատ կարևոր նախաձեռնություն է, հատկապես որ օրակարգային հարցերն էլ առավել քան արդի են։ Նույնիսկ կարելի ասել այսպիսի իրավիճակ արդար դատաքննության մարդու անձնական ազատության իրավունքի մասով, ես կարծում եմ տևական ժամանակ է ինչ Հայաստանի Հանրապետությունում չի եղել։ Ես կարող եմ մի հանգամանք նշել, որ 2021 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին փորձեցի պարզել վիճակագրական տվյալները առհասարակ խափաման միջոց կալանավորման մասով եւ պատկերը իսկապես ծայրահեղ անհանգստացնող էր։ Խոսքը գնում է դատարանների ներկայացված կալանավորման միջնորդությունների 80%-ից ավելին բավարարելու պատկերի մասին։ Սա չի կարող նորմալ լինել։ Սա չի կարող լինել այն տրամաբանությամբ, որ այդքան դեպքերում, այսինքն հազարավոր դեպքերում միայն կալանավորումն է, որ բավարարում է 135-րդ հոդվածի այդ հիմքերի պահանջներին, չի կարող այսպես լինել։ Կալանավորումների տեսանկյունից խնդիրների ավելի լրջացումը, կարծում եմ, առաջացավ նաև Բարձրագույն դատական խորհրդի 2021 թվականի, կարելի ասել մի նորարական մոտեցման արդյունքում, երբ Բարձրագույն դատական խորհուրդը որոշեց մեկնաբանել, թե որն է հիմնավոր կասկածը։ Ոչ թե Վճռաբեկ դատարանի դեպ ես ոչ թե ինչ-որ լեզվական շփոթմունք եմ թույլ տալիս, այլ իսկապես եմ ասում, Բարձրագույն դատական խորհուրդը տվեց հիմնավոր կասկածի իր յուրովի մեկնաբանությունը, որով ի դեպ ոչ թե հիմնավոր կասկածին ներկայացվող պահանջները ընդլայնեց, այլ ճիշտ հակառակը, ավելի նեղ դարձրեց։ Եթե փորձեմ ավելի sense մարդկային ձևակերպում տալ, որ ավելի հասանելի լինի նաև մեր հանրությանը, Բարձրագույն դատական խորհուրդը ասում է դատավորներ, այդ հիմնավոր կասկածը, որ ուզում եք գնահատեք, շատ մի խորացեք դրա մեջ։ Քննիչը մի քանի փաստական տվյալ է բերել, հա եթե մի բան կարողանում եք այդտեղ տեսնել, բավարարեք անցեք առաջ։ Երբ դա արվում է Բարձրագույն դատական խորհրդի որոշման մակարդակով, առավել եւս երբ տեսնում ենք նաև նույն արդարադատության նախարարությունը, չգիտեմ ներկայացուցիչ կա արդարադատության նախարարությունից թե ոչ, որը օգտագործում է կարգապահական այդ վարույթների պրոցեսը լրիվ որպես մի գործիք հերթական դատավորների նկատմամբ ճնշումների կամ ինչու՞ չէ հաշվե հարդարի ընդཐུպ մինչև մենք ունենում ենք շատ վտանգավոր պատկեր։ Մենք ունենում ենք այն, որ մենք ունենք նման բարձր ցուցանիշ, աննախադեպ ցուցանիշ կալանավորումների բավարարման մասով։ Կարելի ասել այս քննարկման ընթացքում իսկապես ենթադրենք ձեռքով մակագրման հետ կապված հարցը, իդեպ դա էլ ազգային ժողովի այս 8-րդ գումարման կարելի ասել այն հանգամանքներից մեկն էր, որը քննարկվել էր, հիմա ի վերջո ձեռով է թե ձեռքով է, բայց դա դնենք մի կողմ։ Այս հարցով նաև քննիչ հանձնաժողով ստեղծվեց ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորների նախաձեռնությամբ, բայց իշխանական պատգամավորները որոշեցին, որ կազմի վերաբերյալ կողմ չքվեարկեն, եւ այդ տեսանկյունից քննիչ հանձնաժողովի իրավունքի ուժով ստեղծվել է, բայց կազմը չի հաստատվել։ Այս հարցով իդեպ եւս մենք խնդիր ունենք որոշակիորեն եւ այս քննարկումը կրկին ուզում եմ կարեւորեմ նաեւ այդ տեսանկյունից մենք դիմել էինք Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատարին, արդարադատության նախարարին, խնդրելով որ գան քննիչ հանձնաժողովի աշխատանքներին մասնակցեն եւ հասկանանք այդ ոնց է ստացվում, որ այդ էլեկտրոնային մակագրման համակարգը 21-րդ դարում 2021 թվականին ժողովրդավարական բաստիոն Հայաստանի Հանրապետությունում կարելի է գալ ու խլել, որտեղ փաստացի տենց է եղել ու մինչ օրս էլ դեռ խլած մնում է սիրելի հայրենակիցներ։ Ուզում էինք այդ հարցերը պարզել, հասկանալ, որտեղ դատական օրենսգիրքը ոնց որ բացառիկ երևույթ է դիտարկում այդ մակագրման համակարգի խաթարումը, բայց ոչ պարոն Ջանգիրյանը, ոչ պարոն Անդրեասյանը չներկայացան քննիչ հանձնաժողովի աշխատանքներին մասնակցել։ Բայց բոլոր դեպքերում մենք դեռ հետևողական կլինենք նաև այս հարցում։ Կալանավորման վերաբերյալ ուզում եմ հետևյալը տեղեկացնել, որ մի քանի օր առաջ մենք նաև կալանավորման ինստիտուտի հետ կապված, թե հիմնավոր կասկածի, թե հիմքերի ներկայացրել ենք դիմում Սահմանադրական դատարան։ Երկու հարցադրում ենք ներկայացրել։ Մեկը, ի վերջո այդ հիմնավոր կասկած հասկացությունը կարող է այսպես անվերջ մեկնաբանվել, որտեղ Վճռաբեկ դատարանը Ճուղուրյանի գործով մինչև Ասլան Ավետիսյանից շարունակելով միշտ մեկնաբանում է։ Եթե մի բանը այդքան երկար կատարելագործում ես, ուրեմն ոնց որ խնդիր կա։ Հիմա տենց չի կարա լինի իհարկե, չեմ ասում մենք մի հատ տենց մաթեմատիկական հաշվարկ կարանք դնենք, թե ինչ է հիմնավոր կասկածը, բայց այդքան էլ չպետք է մեկնաբանվի։ Եվ իհարկե նաև ԲԴԽ-ի
ներկայացրածս խնդիրն էլ եւս զետեղել ենք մեջը, ոնց ստացվեց, որ արդեն ԲԴԽ-ն է հիմնավոր կասկածի սահմանում տալիս, նաեւ հիմքերի մասով եւս բարձրաձայնել ենք սահմանադրական դատարանին, առայն թե արդյոք կարող է այդ խոչընդոտելու, թաքնվելու, նոր հանցանք կատարելու ռիսկերը լինեն այդքան վերացարկված։ Ես նորություն չեմ ասի, որ նաեւ խնդիրը այս կալանավորումների բարձր ցուցանիշի պայմանավորված է նրանով, որ դատարանները ուղղակի ասում են, որ կա խոչընդոտելու, թաքնվելու, նոր հանցանք կատարելու ռիսկ։ Դա ինչով է պայմանավորված, որ փաստական տվյալն է եւ այլն, դա արդեն չեն ասում։ Ու իդեպ խնդիրը նաեւ շատ պրակտիկ է։ Ես բոլոր դեպքերում կարելի ասել փաստաբանական գործունեության ընթացքում նաեւ այդ բացասական երևույթը եւս տեսել եմ։ Դատարանները օրինակ ղեկավարվում են Ճուղուրյանի նախադեպով, առաջին նախադասությունը վկայակոչում են իրավական դիրքորոշման, որտեղ ասում է, որ այդ հիմքերը, այդ խոչընդոտել, թաքնվել կանխատեսական բնույթի են։ Իհարկե վերջակետա դրվում, հետո շարունակվում ասում է, բայց դրանք պետք է բխեն գործում առկա փաստական տվյալներից, դա այդ մասը չեն նշում։ Եթե ուզում են, որ բոլոր դեպքերում լավ գրավը թույլատրելի ճանաչենք, ամբողջ նախադեպը վկայակոչում են։ Այս խնդիրը պետքա լուծվի ի վերջո։ Սա նաև իրականում խոսում ենք մենք մարդու անձնական ազատության մասին։ Մենք խոսում ենք ամենաինտենսիվ իրավունքին միջամտության մասին։ Իսկ ձեռքով մակագրման այս խնդրի հետ կապված իրականում Արման Թաթոյանի զեկույցը նաև մարդու իրավունքների պաշտպանի, որ ուսումնասիրում ենք, այնտեղ իսկապես ահավոր աբսուրդային իրավիճակի հետ գործ ունենք։ Փաստորեն դատարանների աշխատակազմի ղեկավարներն են արդեն նույնիսկ մակագրման հարցերով զբաղվում, որը աբսուրդ է։ Բայց նաև մյուս կողմից ինչ որտեղ կարելի անկալել, որ դրա համար էր նաև այդ էլեկտրոնային մակագրման համակարգը, որը ինքնաշխատ ձևով կարողանար արագ այդ խնդիրը լուծել, որտեղ պարզա մենք ունենք քրեական արդարադատության ոլորտում բողոքների, գործերի ահռելի մեծ ծավալ։ Եվ նաև այս տեսանկյունից էլ կարծում եմ, որ ոչ թե պետք է կալանքի դատարան ստեղծել, բոլոր դեպքերում հասարակությունը այդպես է իդենտիֆիկացնում այդ դատարանները, այլ պետք է ուղղակի դատավորների թվաքանակը բարձրացնել։ Կարելի է դատավորների աշխատավարձը բարձրացնել։ Ես սրանով կարելի ասել ամփոփ եմ խոսքս, ուզում եմ հետևյալը ասել, որ ընդդիմադիր խմբակցությունները ազգային ժողովում ներկայացված ակտիվորեն օգտագործում են թե օրենսդրական նախաձեռնություններ ներկայացնելու գործիքակազմը, թե նաև սահմանադրական դատարան դիմումներ ներկայացնելու գործիքակազմը։ Եվ կարծում եմ, եթե այս քննարկումների արդյունքում Տիկին Թովմասյանը իրավացիորեն նշեց, որ օրենսդրական նախաձեռնության առաջարկներով հանդես գալու հնարավորություն ունենք, նաև ուզում եմ վստահեցնել, որ սահմանադրական դատարան դիմելու գործիքակազմից եւս ենք օգտվում եւ օգտվելու ու կարող եմ ասել, որ օրինակ առաջիկայում հենց նաև դատավորների նկատմամբ արդարադատության նախարարի կողմից կարգապահական վարույթ հարուցելու լիազորությունը եւս վիճարկվելու է սահմանադրական դատարանում։ Շնորհակալություն։